Բարև ձեզ, եթերում Կիրակի հաղորդաշարն է։ Մեր հանրապետությունն աստիճանաբար վերածվում է փնջերի, համայնքային փնջերի։ Մինչև 2015 թվականը մենք ունեինք 915 համայնք, որոնցից 600-ում ապրում էր 1000-ից քիչ մարդ, իսկ 100 համայնք ուներ 100-ից քիչ բնակչություն։ Եվ ահա անհրաժեշտություն առաջացավ միավորել համայնքները։ Համայնքների խոշորացման գործընթացն սկսվել է դեռևս 2008 թվականից հայեցակարգի մշակմամբ և արժանացել կառավարության հավանությանը։ Արդեն 2015-ին ուսումնասիրությունների և հետազոտությունների արդյունքում մշակվել է խոշորացման 14 պիլոտային ծրագիր։ 2016-ի հունիսի 17-ին ընդունված օրենսդրական փաթեթով 118 համայնքի ձևավորվեց 15 փունջ։ Նախատեսված է, որ նախկին 915 համայնքի փոխարեն մենք ունենալու ենք 200-ից 300 համայնք։ Պաշտոնական հիմնավորումը հետևյալն է. համայնքների խոշորացմամբ կմեղմվի բնակավայրերի մեկուսացումը, կմիավորվեն ֆինանսական մարդկային ռեսուրսները։ Իսկ ինչ ռիսկեր է պարունակում այս գործընթացը, ինչ կփոխվի բնակչի կյանքում, արդյոք աշխատատեղերը կավելանան, իսկ արտագաղթը, այս ամենի մասին շաբաթվա իրադարձությունների ամփոփ տեսաշարից հետո։ Գյումրու ավականին դեռ պատրաստ չէ համախմբվել մեկ սեղանի շուրջ։ Գալա Բարգավաչ Հայաստան և հայկական վերածնունդ խուսակցությունները շարունակում են բոյկոտը։ Նախատեսված էր, որ այս շաբաթ 3 քաղաքական ուժի հետ քաղաքապետ Սամվել Բալասանյանը քննարկելու էր Գյումրու հնգամիա զարգացման ծրագիրը, բայց խուսակցությունները չեն եկել հանդիպման։ Փոխարենը Սամվել Բալասանյանը հանդիպել է թիմ ընտրությունները 6%-ի շեմը չհաղթահարած Այլյանս և գործարար կուսակցությունների ներկայացուցիչների հետ։ Նրանք գործնական են տրամադրված։ Այս անգամ էլ հանդիպմանը չի ներկայացել համախմբում կուսակցությունը։ Սամվել Բալասանյանը հիշում է, նրանք խոստումներ ունեն կապված Գյումրիում կատարվելիք ներդրումների հետ։ Գյումրիում փակվել է Չեխովի անվան գրադարանը, կատնորենի ծանուցումը կնիքով։ Գրադարանավարուհիներն այս ծանուցումը հիմք չեն ընդունում։ Քաղաքապետարանը վստահեցնում է 8000 կտոր գիրքն այլ գրադարան կտեղափոխվի։ Կփորձեն լուծել նաև գրադարանավարուհիների աշխատանքի հարցը։ Գրադարանի վարիչը նաև չգիտի, թե ուր է գնացել գրադարանի վերանորոգմանը հատկացված 1 միլիոն դրամը։ Նույնիսկ սանհանգույցի հարցը չի լուծվել։ Տուալետ չենք ունեցել, պարոն Մկրճյանը Դա ասում է գնացիք դիմացի դպրոցը տուալետ, ինֆեկցիոն հիվանդանոցում տուալետ, կամ ավճարկաշների ուղղորդման ուղեկցությամբ այստեղ կատի գործարանի տարածքում կա տուալետ։ Գյումրին կգունավորվի Մինասի Սարյանի Բաշինջախյանի գույներով։ Երիտասարդ նկարիչներ ամբողջ հանրապետությունից սթրիթ արտ ոճում կզարդարեն Գյումրու շենքերը հատուկ մնայուն ներկերով, իսկ քաղաքի տարբեր հատվածներում արվող դիմանկարներն ու էտյուդները կվաճառվեն նոյեմբերի 1-ին կազմակերպվող ցուցահանդեսում։ Ռադիոհա Գյումրիա ռադիոկայանը ծննդյան 11-ամյակից կներկայանա ռետրո նախագծով։ FM 106.6 հաճախականությամբ կներկայացվի 50-ից 80-ականների հայկական երաժշտության ոսկե դարանը։ Վանաձորի ավականու Հայաստանի Հանրապետական Կուսակցության խմբակցության անդրանիկ նիստում խմբակցության ղեկավար է նշանակվել։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի առաջադրած հարցերն ու ծրագրերը ընդունվում են միաձայն ու ծափահարություններով։ Իսկ Լուսավոր Հայաստանը Վանաձորի ավականու նիստերին կմասնակցի այն պահից, երբ բացահայտի, թե ինչու խախտվեց համաձայնագիրը, ըստ որի թիմ ընտրություններում քաղաքապետ պետք է ընտրվեր ոչ իշխանական թեկնածու։ Իսկ հանուն քաղաքի շահի Լուսավոր Հայաստանը կհամագործակցի նաև իշխող կուսակցության հետ։ Վանաձորի Տարոն մանկապատանեկան դհոլահարների համույթը պատրաստ է մասնակցել Երևանում կայանալիք համապետական փառատոնին։ Դհոլահարների մեջ նաև աղջիկներ կան, այստեղ ոչ միայն հարվածում են կլոր գործիքին, այլև պարում հայկական գունեղ տարազներով։ Մեկ րոպեում 225 աշակերտ ուսուցիչների հետ հասցնում է դուրս գալ դպրոցի շենքից։ Երկրաշարժը կազմակերպվել Վանաձորի թիվ 22 հիմնական դպրոցում։ Այստեղ երեխաները տեղյակ են տարհանման ձևերին, սակայն տագնապը վախեցրել է։ Շատ էի վախեցել, սրտի թրթիրով արագ դուրս եմ եկել։ Պայմանական շնիկի մարզում տեղի ունեցել 6.8 մագնիտուդով երկրաշարժ։ Մարզային փրկարարական վարչության աշխատակիցները այս անգամ երրորդ հարկից պարանով իջեցնում են Կապանի թիվ 2 ավագ դպրոցի սաներին։ Այստեղ ևս ուսումնամարզական վարժանք է, ամեն ինչ նմանեցվել է սպիտակի երկրաշարժին։ Աշակերտներն իրենց մաշկի վրա պետք է զգային անգամ ցուրտն ու խոնավությունը։ Իդեպ ուրբաթորը Սյունիքում իսկական երկրաշարժ գրանցվեց։ Երկրաշարժը զգացվել է Կապանում 3 բալ, Մեղրիում 3-ից 4 բալ ուժգնությամբ։
Սյունիքի մարզի տեղ համայնքի բնակիչներն իրենց ղեկավարից խստություն ու պահանջ կոտություն են ակնկալում։ Միայն այդպես գյուղը կարող է զարգանալ։ Այստեղ հրետակոծությանը ենթարկված մանկապարտեզը չկան, բարեկարգ ճանապարհներ չկա, աղբահանություն։ Փոխարենը կառուցվում է պոլիկլինիկա, դպրոց և վերանորոգվում եկեղեցին։ Գյուղացին համայնքապետից ևս մեկ պահանջ ունի. Անասունները կամ թորքինա, թորքին հողում մնա, ուշք է, շուտ է քինա սարը գոնե արտերը մնա մեկն։ Այս շաբաթ զանգալու հետ կատվածահար եղավ Կապանի Առորյան, կոտրված ծառեր, պոկված էլեկտրասյուներ, վթարված գազատարներ։ Այս պատկերն էր քաղաքի բոլոր փողոցներում, կոմունալ ծառայություններում ահազանգերը չէին դադարում։ Սյունիքի մարզի տարածքում ձյան հետևանքով մեքենաներ են արգելափակվել, Կապանի փրկարարներն օգնել են Իրանի Իսլամական Հանրապետության կարատեի խմբին ու մարզչական կազմին։ Վերջիններս տաք թեյ, սուրճ և քաղցրավենիք են վայելում փրկարարական վարչության շենքում, մինչև կկարողանան շարժվել հարևան պետություն։ Կապանցիները հաշվում են վնասները, չեն հիշում, երբ են վերջին անգամ չհասունացած պտուղները մնացել ձյան տակ։ Պահանջարկ ունեցող շատ մշակաբույսերի համար, սակայն, ձյունը բարենպաստ է։ Պատկերացրեք, որ ինձ համարյա 25 հատ կլիենտ ունեմ, ամեն օր զանգում են։ Հայաստանում Չինաստանի դեսպան Թիան Էրլուն առաջին անգամ է լորվա մարզում։ Հալավերդու պղնձամոլիբդենային գործարանում չինացիները պատրաստվում են ներդրումներ անել, ապա կանցնեն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին։ Սանահինի վանական համալիր այցելությունից ու չնաշխարհիկ բնությունը վայելելուց հետո խոսք է գնացել նաև տուրիզմի ոլորտում ներդրումների մասին։ Աքորին բացարի գյուղերից է, որ Արցախյան քարորյայի ժամանակ կազմակերպված դրամահավաքին 1 միլիոնի շեմն անցել է։ Այստեղ անկախության 25-ամյակի միջոցառումներ են։ Միջոցառմանը մեծ արանքի են արժանացել Արցախի հերոսամարտի մասնակիցներն ու ԵԿՄ անդամներ։ Ալավերդին ունի իր Բիթլզները, երկու ամիս առաջ 4 ընկեր որոշել են խումբ ստեղծել, քաղաքային իշխանություններն ընդառաջել են տարածք դրամադրելու հարցում։ Խումբը փնտրում է հարվածային գործիքի վրա նվագող երաժիշտ։ Պետբյուջեից հատկացված 150 միլիոն դրամի դիմաց Սևան Դիլիջան թունելում աշխատանքը պատրաստ են կատարել առավելապես ձեռքով, որպեսի երթևեկությունը չդադարի։ 2003 թվականին կառուցվելուց հետո այստեղ կապիտալ վերանորոգման աշխատանքներ չեն իրականացվել, իսկ այս ծրագրով կփոխվի թունելի լուսավորությունը, ջրահեռացման համակարգը։ Ձեռնարեցները ռիսկի են դիմել, վարկ են վերցրել և փորձում են գործ սկսել։ Պետությունն արտոնություն է տվել Գեղարքունիքի մարզի Ճամբարակ համայնքին, ներառելով սահմանամերձ համայնքների հարկային արտոնությունների և սոցիալական աջակցության ցանկում։ Այս գեղեցկության սրահը ևս արտոնյալների ցանկում է։ Աշխատակիցն ասում է, որ այսպիսով ավելի ամուր են կպել հով ու ջրին։ Եթե չլիներ հոկտեմբերի 27-ը, մենք կապրեինք այլ Հայաստանում, այս շաբաթ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ողբերգության տարելիցի հիշատակի միջոցառման ժամանակ լրագրողների հետ զրույցում ասաց Կարեն Դեմիրճյանի այրին, Ռիմա Դեմիրճյանը, կհաջողվի բացահայտել հոկտեմբերի 27-ը։ Չէ, ինչ թվում է, չէ, ես միշտ ասել եմ, որ դա կարող է միայն պատահականորեն ստացվի։ Այս շաբաթ վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ տեղի ունեցավ կառավարության ծրագրի իրականացման միջոցառումների և գերակա խնդիրների վերաբերյալ խորհրդակցություն։ Կառավարության անդամները պետք է հասկանան, ինչ ակնկալիքներ ու երազանքներ ունեն, ումով և ինչպես են անելու այդ ամենը։ Ես բոլորին ներում եմ, այս շաբաթ հայտարարեց ԲՀԿ նախկին նախագահ Գագիկ Ծառուկյանը, անդրադառնալով 2015 թվականի փետրվարին իր և երկրի իշխանության միջև տեղի ունեցած գժտության ու իր հասցեին հնչած վիրավորանքին։ Գագիկ Ծառուկյանը պատրաստ է վերադառնալ։ Եթե անհրաժեշտությունը լինի, դրա կարիքը լինի, հնարավոր է, որ փակված գիրկը, ծալած էջը բացվի։ Ազգային ժողովն այս շաբաթ սկսեց քննարկել Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի 2017 թվականի գործունեության ծրագիրը։ Հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը չբացառեց, որ մինչև 2017 թվականի հունվարի 1-ը վերանայեն գազի, իսկ մինչև փետրվարի 1-ը էլեկտրաէներգիայի սակագները։ Համայնքների խոշորացման առաջին պիլոտային ծրագիրն իրականացվեց 3 փնջում՝ Դիլիջանում, Տաթևում և Թումանյանում։ Այստեղ 2015-ին անցկացվեցին տեղական հանրաքվեներ, ապա 2016-ի փետրվարին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Դրանով մեկնարկ տրվեց համայնքների խոշորացման պրակտիկ փուլին։ Ինչ է փոխվել Թումանյանի փնջում ապրող բնակչի կյանքում։ Դիտենք Ալավերդու անկյուն գումարած 3 հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Համայնքների խոշորացման մասին մոտ կորում լսեցին ամիսներ առաջ, երբ բնակիչներին իրազեկելու նպատակով այստեղ եկան պետական պաշտոնյաներ։ Նրանք վստահեցրին, խոշորացման արդյունքում գյուղաբնակների կյանքը կփոխվի։ Ըստ իրանց խոստացածի, մտամ թե կաթան ցեխ էին դնում,
Այս տարվա փետրվարից արդեն Մոտկորի գյուղախմբում խոշորացումն իրականություն է։ Լորուտ, Մարծ, Քարինջ, Աթանահ, Նիձոր, Շամութ համայնքներն արդեն Թումանյան քաղաքի կազմում են։ Գյուղացիներից շատերի սպասելիքները, սակայն, այդպես էլ չարթարացան։ Ոչ մի բան չեն արել, ոնց կան ընդել մնում։ Դե ասում են, որ այդ ջրի տրապահարձը կլուծվի, ոչ են եղավ, ոչ են։ Ոչ մի բան չտվեց, իսկ մա խոշորացնեն, իսկ մա փոքրացնեն, նույնն էր։ Ինչ դիտալ, ոչ մի բան։ Մի քանի օքեր են աշխատում, նրանք էլ ազատվեցին գործից էդ էր։ Խոշորացումից հետո համայնքների ղեկավարները համարվում են Թումանյան քաղաքում տվյալ համայնքի վարչական ներկայացուցիչներ։ Համայնքի ներկայացուցիչն ունի կնիկ, սակայն գյուղում ոչ բոլոր գործարքներն է հնարավոր կատարել։ Միացումը համայնքների կարող միգուցե եւ իր դրական արդյունքը տա, բայց եւ բացական արդյունք եմ ես տենում։ Մի հատ թեկուզ մեքենայի այդ գյուղ հարգը, որ վճարում եք։ Մի հատ գնացել եմ Ալավերդին, Ալավերդուց ասել են, որ միացումից հետո միայն կարաս ծաղի ձորում մուծես այդ փողերը։ Մի հատ ծաղի ձորից կանցած 2 տարի առաջ անմիջապես այդ հարցերը լուծվեց մեր գյուղապետի միջոցով։ Դա այն վրա 2 անգամ Ալավերդի գնալ նստեց ու և ֆինանսապես, և ասենք ֆիզիկապես չարչարանքա։ Լորուտի բնակչին հակադարձում է Թումանյանի քաղաքապետը։ Այս պահին ոչ մի գյուղում քնդիր չունեն։ Կարան առանց այդ կնիքի էլ սկան են անում, իրանց ինչ որ պետք է տեղեկանք են ուզում, մենք կարանք տեղեկանքը տպենք, սկանանենք, ուղարկենք տվել համայնքի, ընդ է մասնագետը նստածը, մենք խնդիր չունենք։ Խոշորացված բոլոր համայնքներում համայնքի ներկայացուցիչները նույնն են, նախկին գյուղապետերը։ Գյուղապետարանների աշխատակազմերի 4-5 աշխատակիցներից մնացել են 1-2-ը։ Դա իր բացական, որ մարդիկ գործազուրկ մնացին, բայց դրական չնաց դրական շատ բան չեն։ Համայնքի ղեկավարը ֆինանսական միջոցներ տնորինել չի կարող, հավաքում է հարկերը և հանձնում Թումանյանի քաղաքապետարանում։ Խոշորացված համայնքներում առայժմ ցածր տոկոսներ են կազմում սեփական եկամուտների հավաքագրումը։ Ականջուր նորության դեպքում ինչ որտեղ ժողովուրդը մի փոքր հետ ագնում, որ սկսեմ առայժմ այդքան լավ չի, բայց ինձ թվում է կտանք ավանցել։ Խոշորացումից հետո Մոտկորի գյուղախմբում շուրջ 60 փոքր ծրագրեր են իրականացվել, ասում է Թումանյանի քաղաքապետը։ Մի համայնքում մարզադահլիճ է նորոգվել, մյուսում մանկապարտեզ և հանդիսությունների սրահ։ Մի քանի համայնքներում ջրագծերի նորոգման աշխատանքներ են կատարվում, ու այդպես կարելի է թվել իրականացված աշխատանքները։ Այսինքն բոլոր տեղերն էլ աշխատում ենք։ Վաղը մյուս օրը մենք ասելու բան ունենանք այդ մարդկանց, որ վերջ-վերջո խոշորացավ, բոլորն սպասում են այդ խոշորացումից ինչ արդյունք ստացանք։ Սպասվելիք ծրագրերն ավելի խոստումնալից են, ասում է Լևոն Զավարյանը, սակայն խոշորացված համայնքի բնակիչները դժվարանում են հարկեր վճարել, մյուս կողմից էլ այս հարցում քաղաքապետի կարծիքով թերանում են համայնքների ներկայացուցիչները, ովքեր այժմ շահագրգռված չեն հարկեր հավաքագրել։ Եթե սա չունենք, մենք իրար հետ չենք աշխատի։ Ես իրանց պարզ ասել եմ։ Իրականությունը դրան նման։ Խոշորացման նպատակներից մեկը նաև այն էր, որ տնտեսված միջոցներով խոշորացված համայնքը կարողանա ներդրումներ կատարել տարբեր ծրագրերում։ Նախկին համայնքների ղեկավարները ևս խոստովանում են, որ ներդրումների համար համայնքային բյուջեն չէր բավականացնում։ Իրականչուր ծրագրերը իրեն ներդրումն ապահանջեմ, շատ յուղեր չեն կարող փոխելելով բյուջե չունենալով, չեն կարող իրանց ներդրումներն անեն։ Իսկ խոշորացված համայնքով ինձ թվում է ներդրումը անել ներկլինի հեշտ։ Յուրաքանչյուր լավ գործի սկիզբ դժվարությամբ է լինում, բայց համոզված եմ ու լավատես, որ խոշորացման այս ծրագիրը իրեն անպայման արդարացնելու է։ Մինչև տարեվերջ ճանապարհների վերանորոգման և ձմեռային սպասարկման համար ձեռք կբերվեն տեխնիկական միջոցները, իսկ 2017-ին խոշորացված համայնքները կունենան նաև աղպատար մեքենա, միջհամայնքային տրանսպորտ, որը կապահովի բնակիչների կապը Թումանյան քաղաքի հետ, իսկ 6 գյուղերի երեխաները կարող են օգտվել խմբակներից, որոնք գործում են Թումանյանի արվեստի դպրոցում։ Վերջին ամիսներին Շիրակի մարզի 51 համայնք միավորվեց կազմելով 4 փունջ՝ Ամասիա, Աշոց, Քսարապատ և Արփի։ Այս համայնքներում, սակայն, օրենքի նախագծի ընդունումից հետո որևէ խոսք չեղավ հանրաքվե անցկացնելու և ժողովրդի կարծիքը հարցնելու մասին։ Գիտենք, ցայք հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։
Ցողամարգում հետընտրական դժգոհություններ են 14 համայնք, այդ թվում ցողամարգը խոշորացման արդյունքում Սարապատ փնջում են միավորվել։ Փնջի կենտրոնը Թորոս գյուղն է։ Ընտրությունների արդյունքում հաղթել է Կոկովիտ համայնքի թեկնածու։ Ցողամարգցիները շարունակում են պնդել, որ փնջի կենտրոնի ընտրությունը սխալ է կայացվել։ Ցողամարգը շուրջ 600 բնակիչ ունի, կրկնակի ավելի, քան Թորոս գյուղը։ Գյուղացիների կարծիքով նաև աշխարհագրական դիրքով ամենահարմար ու կենտրոնական դիրքում հենց ցողամարգն է, ունի անդրաժեշտ բոլոր ենթակառուցվածքները։ Ժանը ամենամեծ համայնքը մերն է, մի տարել են Թորոս, ինչ։ Ես ինչ գործ ունեի ընդեղ։ Ուրեմն մեր իրավունքը մեզի որնատակ տվեցին, անցան գնացին։ Ընդեղ երևի մարդիկ ունեին, թիգունք կար, տարան։ Դանակն են տանում եզիքովը, դե եզն են տանում դանակի քովը։ Եզը բերում են երկրորդ հարգը, դանակի քովն էլ եզը մորթ է։ Ինչպես են անում ես կառավարությունը։ Դանակը բերեք վար, գլխավոր ճամպից ընդամենը 50 մետր է հեռու։ Համի ծորերից պետի գան այդ մարդիկ 50 մետրի վրա թեքվին ձեռնտու է, թե 3 կիլոմետր է տա։ Որն է ձեռնտու։ Հերիքի է կողմնապաշտությունը, հերիքի օրենքի խախտումը չեք են, մամուտ չեն են։ Ցողամարգի արդեն նախկին համայնքապետ Գնել Բարսեղյանը հրաժարվեց տեսախցիկի առաջ մեկնաբանություն անել։ Ցողամարգցիները նախկին վարչապետին նամակ են ուղարկել։ Դիմել են նաև մարդու իրավունքների պաշտպանի Գյումրու Գրասենյակին։ Համայնքաբնակները պնդում են, որ ստացված պատասխանները չեն գոհացնում։ Մենք եղանք Մազբետի մոտ, Մազբետ ասես, որ պետք է քննարկվի մեր ներգայությամբ, գյուղի ներգայությամբ, բայց այդպիսի բան չի եղել եւ իրենք իրենց քննարկել եւ պատասխանել էին, որ արդեն ընդրված է։ Չգիտես ինչ պատճառներով տարածքային կառավարման նախարարը իբր թե եկել է, հավաքել է քանի կիսագրագետ գյուղապետերի, գիտեք ինչ պայմաններով գյուղապետ ընդրվան, հիմա իրանց ստիպել են, որ պեճադեք, եղնի մեզի փաստաթուղթ համայնքի կենտրոնը տեղավորենք Թորոսում։ Մի առավելություն Թորոս, որ ագումնյատը չունենաս, ապտուն վերվարես խոդիտաս, թեք է տեղը։ Ցողամարգի բնակիչներն օրեր առաջ կրկին նամակ են ուղարկել կառավարությանը։ Նորանշանակ վարչապետի արձագանքին են սպասում։ Հարևան հողմիկում էլ ներհամայնքային խռովություններ են։ Մի մասի կարծիքով հարկավոր էր միանալ ոչ թե Սարապատի, այլ Ամասիայի փնջին։ Ես այն կողմն եմ ուզում, ես Ամասիայն ուզում, մոդիջե։ Այժմ իմ կարևան Ամասիայը մեր ծմերը փաջերը, մենք 4-5 ամիս Ամասիայի ճամփեն փաջերն են։ Թակնալա ճամփեն մերի Ինչորտեղս կան ժամանակ մեկ ամացիու հետ ենք, բայց ոչ բան չենք տեսել։ Ահա, մենք հակնարար կողմը անցանք, որ տեսնենք։ Լավ, կարող է, իշքը նոր կարանորություն բերել։ Նախկին համայնքապետն ասում է, նախապես հարցրել է հողմիկցիների կարծիքը, ժամանակը կարճ էր, որոշումն արագ են կայացրել։ Ավականու անդամներից միայն երկուսն են մասնակցել այդ քննարկմանը, քանի որ մնացածները խոպանում են։ Հողմիկցիների խոսքով գյուղը բանակների է բաժանվել, իրար դեմ են պայքարում, գլուխ կոտրուկի հանգուցալուծումը չի նշմարվում։ Իմ այսօրվա հյուրերն են տարածքային կառավարման և զարգացման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյանը և ազգային ժողովի բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության պատգամավոր Լիովա Խաչատրյանը։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Պարոն Գիլոյան, 2015-ին, երբ համայնքների խոշորացման առաջին փուլը մեկնարկում էր, դուք ասացիք, որ 1-2 տարի հետո արդեն մենք առաջին արդյունքները կտեսնենք զարգացման, բայց կարծես այսօր էլի համայնքները դժգոհություն հայտնում են, հատկապես ներդրումների առումով, դե համայնքի բնակչին առաջինը հետաքրքրում է աշխատատեղերի հարցը, ինչ բացեր եղան, ինչ։ Շատ լավ, մենք 15 թվին, որ հայտարարում ենք, 15-ին դեռ խոշորացում չեղավ, փաստացի, 15-ին եղավ հանրակրվեններ, տեղական հանրակրվեններ, ընդհանրապես այս տարի փետրվարի 14-ին այդ երեք փնջերում եղել, սկզբնական երեք փնջերում եղել ընտրություններ, հետո հաջորդ 15-ում, ինչը նշանակում է, որ դեռ նոր էլ ծրագիրը սկսվել, և այդ
խնդիրները, որոնք կային, մասնակիորեն լուծվում են, կամաց-կամաց լուծվում են, եւ այն ծրագրերը, որ հայտարարում էր ներդրում այն ծրագրերի մասին, դրանք իրականացման փուլում են։ Դժգոհությունները եղել են, որ աշխատատեղեր են կճատվում, բայց այդ աշխատատեղերը պետք է մենք նայենք, թե ինչքանով հիմնավորված աշխատատեղեր էին համայնքներում։ Աշխատատեղ կա, որ ծառայություն է մատուցում բնակցին եւ բնակիչը գյուղացին, քաղաքացին դրան ծառայություն է ստանում, կա աշխատատեղ, որը ընդհանրապես աշխատատեղ է, որ թոշակի պես, այսինքն ինքը ռոճիկա ստանում ու համայնքի բնակիչը դրանից որևէ ձևով ծառայություն չի ստանում այդ աշխատատեղից։ Նման աշխատատեղեր մեր համայնքներում, երբ որ այդ բանը ամսվա կտրվածքով իրենք ամեն օր պետք է գնան աշխատանքի ու ինչ-որ աշխատանք կատարեն, ցավոք սրտի այդպես չի։ Դրա համար այդ աշխատատեղերը մենք գտնում ենք ոչ արդյունավետ ու այդ աշխատատեղի փոխարեն խոշորացման արդյունքում պետք է վերաձևակերպվի աշխատատեղը բովանդակային առումով, այսինքն ստեղծվի այնպիսի աշխատատեղ, որից բնակիչը օգուտ ստանա, ծառայություն ստանա, բնակչի մոտից փուշ անենք։ Իսկ Թումանյանի փնջում, երբ որ ասացին, որ խոստացել էին կաթի գործարան կբացվի, արտադրա մասին։ Հա, Թումանյանի փնջում անձամբ ես բազմիցս եղել եմ, բազմիցս խոսվել է դրա մասին, նախարարներ են եղել, տարբեր քաղաքական հայրեր են եղել, այդ խոստումները որ տրվել են, այո, տրվել են, խոստումները եղել են, խոստումներից հետո այդ գումարները, որ նաև տրվել են տարածքային զարգացման հիմնադրամում, այդ գումարները կան, որոնք որ այդ հատկապես պիլոտային համայնքներին պետքա աջակցություն ցուցաբերենք, եւ տարածքային զարգացման հիմնադրամը, երբ որ գնում է համայնքներ ու այդ ձևաչափին համապատասխան համայնքների հետ մասնակցային բնակիչների հետ վեր են հանում, թե ինչ են ուզում այդ ձեր ասած կաթի վերամշակման պունկտ, մանկապարտեզ, թե ավտոմեքենա, աղպատար մեքենա, վեր են հանվել այդ ծրագրերը, եւ Թումանյանի փնջում կոնկրետ ուզել են տեխնիկա։ Պարոն Խաչատրյան, դուք միշտ դեմ եք արտահայտվել, այսօր արդեն կարելի է փաստացի թերություններից խոսել, ինչ կառանձնացնեք, ինչ վտանգներ ռիսկեր կան։ Ախր դեմ հասկացողությունը այն չի, բացարձակապես։ Ինչ վտանգներ, ինչ ռիսկեր։ Ես գտնում եմ, որ դրա ժամանակը չի։ Երբ ռեֆորմներ են անում, ռեֆորմ ինք իրանից ցավոտ կողմերը պարունակում իր մեջ։ Հասկանում եք, մենք պիտի պատրաստ լինենք ռեֆորմ անելու։ Այսօր երբ տնտեսական ռեֆորմի ենք մենք գնում որոշակի փոփոխություններ այսօրվա տնտեսության վիճակին պարագայում վերցնել եւ զբաղվել համայնքների խոշորացմամբ, որը իր մեջ ներառում է ծախսեր, որը իր մեջ ներառում է պրոբլեմներ եւ վերանշված պրոբլեմները, եւ ասել սրա արդյունքում մենք կունենանք կոնսոլիդացված բյուջե, որի արդյունքում մենք կարող ենք աղպատար մեքենա առնել կամ մանկապարտեզ կամ ճանապարհ, սա ֆիկցիա է պարզապես։ Հասկանում ես, երբ գումարում ես գումարները միտեղ, կոնսոլիդացված բյուջեի դեպքում ունենում ես կոնսոլիդացված խնդիրներ, բյուջեն չի ավելացել ընդհանուր, խնդիրները չեմ պակասել, ինչ է փոխվել, ինչ է տալիս համայնքին այսօր համայնքի խոշորացումը, բացարձակապես ոչինչ, հասկանում ես, եթե գումար ունի համայնքի ինչ-որ բան անելու, ինքը իր համար կանի, իսկ երբ գումարը ձեռից վերցնում ես, յուրաքանչյուր փոքր համայնքի գումարը իր ձեռքից վերցնում ես, նա զրկվում է օպերատիվ խնդիրները լուծելու դաժե հնարավորությունից։ Առավոտը բարձրացար, ջրագծի մի ինչ-որ հատվածում ջրը պայթել է, մինչև որոշում կայացնես, մինչև դրա համար համայնք կենտրոնից որոշում բերես, որպեսզի այդ գումարը առանձնացվի, համայնքը ավականին որոշում կայացնի, եւ այլ ջրը գլացվի գյուղը։ Հասկանում եք, ինչ է տալիս, ես դա չեմ հասկանում, ես դեմ չեմ համայնքների խոշորացման, ես ասում եմ, այսօր դրա ժամանակը չի, այսօր երբ գյուղացին հացի փողի խնդիր ունի, դեղի փողի խնդիր ունի, եւ այլ եւս մի լրացուցիչ խնդիր դնել համայնքի համայնքի բնակչի առջև, դրա ժամանակը չի։ Ես կողմ եմ համայնքների խոշորացմանը, եւ մարդիկ կունենային աշխատանք, եւ իրանց համար միևնույն կներ համայնքը ոնց է կոչվում, ինչ է անում, կենտրոնը ընդեղ է, թե ընդեղ է, իր համար խնդիր չէր այն 1000 կամ 500 դրամը, որ գնար համայնք հետ գար, իր ժամանակը ծախսեր, եւ այլ, եւ մարդ չէր նկատի դա։ Դա կարելին այն ժամանակ աներ, բայց եթե մարդիկ 1000 պրոբլեմների մեջ են, մի հատ գյուղապետ է գյուղում, որի գոնե տունը վազում է, սիրտը թափում է, էդ էլ չի լինելու։ Սա է, ես սրան եմ դեմ, ես սրան եմ դեմ, ես դրա ներկայացուցիչը որոշում կայացնել չի կարող, ներկայացուցիչը որոշումը պիտի տանի համայնք կենտրոն, որտեղ ավականին պիտի որոշի, որ իրի գունը ջրագիծը սառել տրակել է համայնքի, փող հատկացնեն, թե չէ համայնքապետը տեղում պիտի լինի, հավաքանին պիտի հավաքվի, պիտի որոշում կայացնեն, որոշում միջացնեն, հետո ինչ որ ձևի որոշեն այդ գումարը ոնց է հասնում, այդ աշխատողը ում են գտնում, սա խնդիրներն է, կամ ցանկացած ինչ որ խնդրի դեպքում մեկ ամարտիկ վազում են համայնքապետի մոտ,
Ձմռվա կեսին այդ ո՞նց են գնալու այդ համայնքապետի մոտ։ Հարևանի տուն չեն կարողանում երբեմն գնալու։ Ես մտահոգությունները բացած։ Ես որքան գիտեմ, կներեք, բյուջեի մեջ էլ ոչ ավելացում է լինում։ Չի կար ավելացում, չէ, նախ ավելացումը ասեմ, պարոն Խաչատրյան պատգամավորը գիտի, ընդհանրապես այս վերջերս երրորդ ընթերցման ազգային ժողովը ընդունեց համարտեսման մասին նոր օրենքը, ինչը ենթադրում է լրացիչ նոր ծախսային չափորոշիչներ, ինչը ենթադրում է մասշտաբի գործակից, այսինքն այդ ծախսային գործակիցներում արդյոք է նաև բազմաբնակավայր համայնք լինելու պարագան, ինչը ենթադրում է, որ արդեն բազմաբնակավայր համայնքի դոտացիան ավելի շատ է լինելու, քան բյուջեն չի ավելացել, դա չի կարող համահարթեցնել, չի նշանակում ավելացնել, նշանակում է մեկից վերցնել, մյուսը, բայց բացարձակ մեծությամբ ինքը չի փոփոխվի, չի մեծանում։ Դոտացիան էլ փակածո մեր երկրի համայնքների դոտացիան տրվող պետական բյուջեից տրվող դոտացիան տարես տարի ավելանում է, 16-17 թվականներին ավանանում, 16-ին էլ ավելացել, մոտ 3 միլիարդով տարես տարի ավելանում է, այդ ավել գումարները գնան համապատասխան որտեղ որ ծախսում։ Ես նայել եմ բյուջեի դոտացիան, մի շարք համայնքներ, բազում համայնքներ մեր մարզում, որտեղ ոչ միտեղ կա նույնիսկ շատ փոքր նվազում, բացարձակ ոչ միտեղ ավելացում չկա 17 թվականի անմատ։ Ես դες լսում եի, հիմա ես երկու բան ասեմ։ Նախ այդ բյուջեները, որ ասում եք չի ավելանում, կոնսոլիդացված բյուջեն Թումանյանի բյուջեի պարագայում մոտ 2 միլիոն ամսական իրանք ընդհանուր բյուջեով արդեն տնտեսում ունեին այս խոշորացումից հետո, եւ այդ 2 միլիոն բյուջեն թվում է թե քիչ փող է, չէ՞, 2 միլիոնով ինչ կարող են անել, բայց մարդիկ արդեն այդ բնակավայրերում ծրագրեր են արել, միտեղ մանկապարտեզեն վերանորոգել, միտեղ սպորտային դահլիճեն վերանորոգել, մարզ գյուղում, որ բազմիցս բարձրացում էր հարցը, ջրագիծեն վերանորոգել, Խարինջ գյուղում, ասենք, կենտրոնական փողոցը բարեկարգել են, արբելույա կամաս-կամաս արբելույա, դու որ ասում ես մեր բնակիչները այս վիճակում, այո, այս վիճակում ինչքան է կոնսոլիդացված բյուջեն, որտեղ 2 միլիոնով ավելացել է։ Մոտ 105-110 միլիոնի կարգի է Թումանյանի բյուջեի մասն։ 110 միլիոնը 2%-ը կազմում է դրա 1.6%-ը մոտավորապես։ Նախ դաս գալի չի, եւ երկրորդ այդ 2 միլիոնը գումարային տնտեսում է, ոչ թե եսիմ ինչի արդյունքում, միգուցե 2 այդ նույնը կարող են յուրաքանչյուրը տնտեսել, 1-ը 100,000, 1-ը 70,000, 1-ը 300,000։ Դա տալի որ հնարավոր չէ, չէ, այտենց փոքր համայնքներով առանձին բյուջեներով եւ այդ աշխատավարձի վրա վադնելով, որ դուք ասում եք աշխատավարձ է ստանում, բայց այտենց աշխատավարձ եկեք գնանք գյուղացիներին հարցնենք, արդյոք համաձայն են, որ ես ու դուք համայնքի բյուջեից աշխատավարձ ստանանք, իրենք չստանան։ Մենք արդեն գյուղացիներին հարցրինք, հիմնականում դեմ էին իրենց հանրաքվեով։ Ես եմ շատ բնակավայրերում եղել, հարցել եմ նման հարց։ Մի հարց, պարոն Գիլոյան, Շիրակի փնջերը ձևավորելիս կարծեմ համայնքի կարծիքը հաշվի չառնվեց, ի՞նչն էր պատճառը, որ հանրակրվե այնտեղ։ Տեսեք, ոչ թե համայնքի կարծիքը հաշվի չառնվեց, այլ հաշվի առնվելա 2 անգամ ազգային ժողովի լսումներ ա եղել, այսինքն լսումներ ա եղել մի հատ Գյումրիում, մի հատ Երևանում եղելա, եւ այդ համայնքների ներկայացները այնտեղ ներկայ են եղել, բնակիչների հետ իրազեկման աշխատանքներ են եղել, իսկ ինչի հանրակրվե չի եղել, որտեղ մեր նոր համանդրության բուրը ընդունվել է մեր երկրում անցած տարի դեկտեմբերի 6-ին, այդ համանդրությամբ հանրակրվեի ինստիտուտը համայնքների խոշորացման ժամանակ, որ պարտադիր էր նախկին համանդրությամբ, հանվել է, այնտեղ ընդհանրապես գրված է, որ պետք է բնակիչների կարծիքը հարցնեն, ազգային ժողովը պետք է բնակիչների կարծիքը հարցնի, ազգային ժողովն էլ այդ կարծիքը հարցրել է լսումների միջոցով։ Պարոն Գիլյան, դուք չեք տեսնում փոքր համայնքների դատարկվելու վտանգ, որովհետև որոշ համայնքի ղեկավարները ասում էին քիչ-քիչ կդատարկվեն եւ վերածվենք պատմական հուշարձանների։ Ցավոք սրտի կա արտագաղթ մեր համայնքներում, մեր երկրում կա, բոլորս դրա մասին գիտենք։ Բայց այս ռեֆորմը ընդհակառակը սա շանս է, սա հնարավորություն է, որպեսզի այդ արտագաղթը ինչ որ ձևով դադարեցնենք, որովհետեւ եթե մենք լրացուցիչ ծառայություն մտցնենք այդ համայնքում, այդ բնակավայր եւ այդ գյուղացին տեսնի, որ ինչ որ բան դեպի լավն է գնում, իր ամոթ այդ արտագաղթի ցանկությունը կվերանա, որովհետեւ ցավոք սրտի մինչեւ այսօր այդ արտագաղթը կար, այդ փոքր բնակավայրում այդ մանկապարտեզի ծառայությունը եթե չունենք, պետք է կարողանանք այդ մանկապարտեզի երեխային հարմարավետ տրանսպորտով տանենք բան, կամ այդտեղ մի փոքրիկ տնակում ստեղծենք նպատակային բան, այսպես ասած, որ կարողանանք այդ երեխային այդ ծառայությունը այդ ընտանիքին մատուցենք, եթե մենք սա հնարավորություն ա տալիս այդ անելու, եթե մնային առանձին փոքր միևնույն է այդ ծառայությունը ցավոք սրտի չեն կարողացել անել, չէ՞։ Պարոն Խաչատրյան, դուք ինչ որտեղ այս հարցում գյուղացիների մեղքը չեք տեսնում, որովհետև ռեպորտաժում էլ տեսանք, որ օրինակ հարկահանությունը չի կատարվում, նորմալ գյուղացիները հարկերը չեն հավաքում, եւ հետո հաճախ համայնքները միանալիս ասում են, մենք այս գյուղի հետ չենք հարմարվի,
իրար հետ ազգակցական ինչ-որ թշնամություններ կան, այսպիսի մենթալիտետային հարցեր։ Հարկերի հավաքման հետ կապված շատ ցավոտ հարց եք տալիս, իհարկե չի հավաքում շատ տեղեր, պարզապես չեն կարողանում հավաքել, և խոշորացումով ինչ է տանելու, ինչի ենք բերելու ենք խոշորացումով, նոր համայնքի ղեկավարը, որի համար միևնույն են գյուղերից մեկի, ես ինչ բնակիչը թեխի հարկ չի տալի, տալույա դատարան գալու են տունը ձեռից առնեն, որնա ճանապարհը հարկը վերցնելու, երբ հարկ չի կարողանում տալ, որովհետև չունի։ Ճանապարհը դատարանն է։ Այսինքն, մենք սրանով ազատվում ենք ուղղակի գյուղապետերից, համայնքապետերից, փոքր համայնքների, որոնք ինչ-որտեղ ազգ բարեկամ, ինչ-որտեղ մի ժողովուրդ էին, հասկանում ես, հարյուրավոր տարիներ միասին ապրել են, իր դատի չի տա իր գյուղացուն, որովհետև գիտի չունի։ Իսկ այն մեկ այն նշանակվածն ինչ անելու։ Դատի տալու տունը ձեռից առին, դրանից համայնքի վիճակը լավացավ, դրանից համայնքի բնակչի վիճակը լավացավ, հասկանում եք, այս ամենավատ բաներից մեկն է, որ դրված է հենց այս խոշորացման մեջ, որտեղ ես ասում եմ, մենք պատրաստ չենք այսօր դրան, այսօր դրա ժամանակը չի, որովհետև ոչ բարեխիղճ համայնքապետը մասսայաբար դադիա տալու, մասսայաբար մարդիկ տներն են կորցնելու, այսինքն ինչ ենք անելու, խթանելու ենք արտագաղթը։ Երբ որ հերթը հասնի ապարանին, դուք զրուցել եք ձեր մեկրացիների հետ, ինչ կանեն իրենք։ Ես կրկնում, մենք համայնքային խոշորացմանը ես դեմ չեմ, ես կողմ եմ շրջանային համայնքային խոշորացմանը, բայց գտնում եմ այսօր դա ժամանակավրեպ է, որտեղ այսօր ցանկացած լուման, ցանկացած բնակչի համար զգալի է տեղաշարժվելու համայնք կենտրոն, խնդիր լուծելու և այլը, և այլը, և նորից եմ կրկնում, երբ համայնք կենտրոնի համայնքի ղեկավարը հնարավոր է հոգսերով արդեն չխորանալ և կիրառել վարչական լծակներ հենց հարկերի հավաքման մասով, որտեղ նորից եմ կրկնում, մարդիկ չեն կարող մեծ վճարել, նշանակում է կորցնել տունը, կորցնել ունեցվածքը և բռնել արտագաղթի ճանապարհը, կամ բոմժ դառնալ։ Թույլ տվեք այդ հարկերի հավաքման վերաբերյալ ասեմ, նախ բանը մեր օրենսդրական լուծումները և այսօրվա փաստացի իրավիճակը այսպիսին է, տեղում լինելու է վարչական ներկայացուցիչ և նաև մեկ օպերատոր, ով այդ բոլոր տեսակի տեղեկանքները և կապ գույքարկի, օղիարկի վերաբերյալ զրոյական տեղեկանքը, որպեսզի քաղաքացին, գյուղացին չգնա այլ համայնք և այլն, այդ արվելու է տեղում։ Բնակավայրի ներկայացուցիչը, համայնքի ղեկավարը ներկայացուցիչը, որը ընդամենը նշանակովի է նախկին ընտրովիչին, որ դուք ասում եք բարեկամություն, բան զիջում էր մեղքեր, ինքը սխալ էր անում, դա եւ ավելի վնասում էր բնակչին, գյուղացուն, որտեղ հարկը չվճարելու դեպքում հաջորդ տարի դուժը դուք անկա գալիս, պարոն Խաչատրյան։ Չէ, դու գտնում եք տունը կորցնելն ավելի ճիշտ է։ Չէ, ես դա չեմ ասում, պարոն Խաչատրյան։ Ես ասում եմ, որ դա վատ բան է։ Շատ վատ բան է հարկ չվճարել, իհարկե։ Բնակչից հարկը, երբ որ բացատրես, ասես, որ այդ փոքրիկ հարկը, որ դու տալիս ես քո համայնքի համար այդ գումարը, բնակիչը կտա, որ բացատրես, որ չէ, պարոն Խաչատրյան։ Եթե չի աշխատում, եթե երեխեք գնացել են, եթե փող չեն ուղարկում, ինքը տունը նստած բակացնելու փող չունի, ել չեմ ասում ուտելու, որտեղ ես փոքրում եմ, դա խոշորացման հետ կապ չունի, դա այդ բնակիչ եթե չունի, չի վճարում, այսօր չի վճարում, խոշորացման ժամանակ էլ չի վճարում, խոշորացման ժամանակ ասեմ, համայնքապետը տալու է դատարանում աշխատելու է, արկադիր կատալոգը գալու է տունը, խլի սրան հանի, թույլ տվեք ավարտենք, որևէ տեղ, որևէ բան, այդպիսի բան չի եղել, որ համատարած է Հայաստանում, չքավոր գյուղացին, որը որ իրականում չունի, օբյեկտի պատճառով չունի, իրեն դատարան տան, դատարան եթե տալիս է, այսօր ընտրված համայնքի ղեկավարն էլ է տալի, այսօրվա վարչական ներկայացուցիչը, որ նշանակովի է, ինքն անպայման այդ գյուղից է, ձեր ասած գյուղի բնակիչ, գյուղերից մեկից, կամ եսին որ, չէ, կոնկրետ ամեն բնակավայրին է, այդ բնակավայրի բնակչի մասին չի, համայնքապետի մասին է, վերջի համայնքապետն է որոշում, որոշում կայացնող համայնքապետն է, ուրեմն բնակավայրի ներկայացուցիչը, պարոն Խաչատրյան, օրենքով ամրագրված է, բնակավայրի ներկայացուցիչին տրված է լիազորություններ, այն բոլոր լիազորությունները, ինչ որ ուներ ընտրված համայնքի ղեկավար, այսինքն հարկա հավաքություն, դադի տալ, այդ լիազորությունները ներկայացուցիչին տված է, եթե դադի տա, այդ բնակավայրի ներկայացուցիչն էլ կարող է տալ, որը ընտրված համայնքի ղեկավարի ներկայացուցիչն է կոնկրետ բնակավայրում, նման խնդիրներ չի կարող լինել, ընդհակառակը պետք է բացատրվի հարկավարությունը բարձանալու է, ոչ թե հա մեքենային տուգանում են, տանում են, տալիս են, հաշիվները սառացնում են, տունը ձեռից առնում են, ուր մնաց այն ի՞նչ տարբերություն։ Չէ, պարոն Խաչատրյան, եկեք տարբերակենք, այդ մեքենան մինչև հիմա էլ կար, մինչև հիմա էլ դահակեն գանձում է, իսկ հողի հարկի, գույքի հարկի համար որևէ մեկին ինձ օրինակ բերեք, որ չկա, որ գյուղացու դատի են տվել, որևէ համայնքում մենք նման դեպք
ունենք։ Շնորհակալություն։ Իմ այսօրվա հյուրերն են տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյանը եւ ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության պատգամավոր Լյովա Խաչատրյանը։ Կարեն Կարապետյանի կառավարությունը չի շրջանցել նաև համայնքների խոշորացման հարցը։ 2017 թվականին սպասվում է խոշորացում 150 համայնքներում, կձևավորվի 18 փունջ։ Գործընթացը ընդհանուր առմամբ կավարտվի 2018 թվականին, իսկ մենք կհանդիպենք հաջորդ իրակի առայժմ։